լեկար։ Արդինս դի։ Ես էլ ուզում եի կոֆե դնել։ Հա։ Հիմա միասին կոֆե կխմենք, մի քիչ էլ կզրուցենք։ Անդրադառնալ։ Այս մենա էս տանը։ Չէ, Արգին էլ է տանը։ Ուղղակի գնաց քնի։ Եթե ինչ ես այդ լուրջ խոսում, ինչ որ բանա պատահել։ Հա, Անդրադառնալ ջան, պատահել է։ Չլինի ուզում ես ասես, որ քիչ առաջ փողոցում Արգին էս տեսել։ Արգին արդեն պատմել է ինձ այդ մասին։ Չէ, Անդրադառնալ ջան, ավելի վատ բան է պատահել։ Ես մի քիչ առաջ իջել էի խանութ, որ տան համար բանման առնեմ։ Մեկ էլ ինչ տեսնեմ։ Ձեր այդ կնյազի նշանածը Կարինեն։ Մի հատ տղա է, թե ոնցով իր համար սիրում քայլում է։ Պատկերացնում ես։ Անթարա։ Էդ ինչի ռեակցիա չես տալիս, հա՞։ Կարող է կնյազն ու Կարինեն էլ իրար հետ չէ։ Հա, Ֆլորա ջան, էլ իրար հետ չէ։ Մինազը տարել Կարինեի նշանը հետ է տվել։ Ոայ, ես ինչ ասացի։ Բա որը տենց բան կա, ինչի՞ ինչ է իր ասում, հա, Անդարան ջան։ Ինչ չես վստահում, այ Անդարան, հա՞։ Վստահելու հարց չկա, Ֆլորա ջան։ Հա։ Ուղղակի չենք ուզում ոչ մեկին ասել, որ շենքում շուխուրջ ենք նի, գիտես էլ շենքը ոնց է անում։ Իսկ դա վաղուց է եղել, Անդարան ջան։ Դե, կլինի արդեն այս ամի ամիս։ Այդ խեղճ Կարինեն, հա, իր հոր ընկերոջ տղայի հետ գնում է կաֆե։ Կնյազն էլ իմանում է, կատաղում է, տանում է նշանը հետ է տալիս։ Լսի, տենց բանի համար նշան են հետ տալիս, բա չի ամաչում կնյազը, հա։ Բա ափսոս չէ աղջիկը, կնյազը ինչ ա մտածում, չեմ հասկանում։ Շատ ափսոս է, Ֆլորա ջան, բայց ես ինչ անեմ, կնյազը չի ուզում լսի այդ մասը։ Կնյազը խակա չի հասկանում, բա դու։ Ես ինչ։ Ոնց թե ես ինչ։ Դու ես, որ պիտի գնաս այդ աղջկա ձերքից բռնես, բերես ձեր տուն, ամոթ է, չէ՞, երկու տարուց ավել այդ աղջկան ճանաչում եք։ Ամոթ է։ Ես մտածում էի, որ դա ժամանակավոր բան է, կանցնի։ Կնյազը կհասկանա, որ ինքը սխալ արել, դե գնա, կբարիշի Կարինեի հետ։ Հետո։ Բայց ոնց որ տեսնում եմ, արդեն ուշացրել ենք։ Ինչի՞։ Դե Կարինեն արդեն նոր տղա է գտել։ Անդարամ ջան, այդ նոր տղայի վրա ուշադրություն մի դարձրու։ Կարինեն իր ուղեղով ուզում է իբր կնյազից վրեժ լուծի։ Քանի ուշ չի, գնացեք այդ երեխի ձերքից բռնեք, բերեք ձեր տուն։ Դու կնյազի գլուխը բանացնելա լինում, Ֆլորա։ Պակաս հաստակովն էլ նա չի։ Անդարամ ջան, բայց լավ աղջիկ է այդ Կարինեն, շատ լավիկ նա։ Անդարան ջան, լսի ինչ եմ ասում, եթե չեք ուզում երկրորդ համեստ բերեք ես տուն, ուրեմն գնացեք այդ երեխի ձերքից բռնեք ու բերեք ես օջախ, նորից եմ ասում, հետո ուշ կլինի։ Լավ, ես մի հատ էլ կխոսեմ կնյազի հետ, տեսնեմ ինչ ասում։ Ես ինչ եմ ասում, դու ինչ ես ասում, կնյազի հետ խոսելու բան չունես դու, վերկաց գնա այդ աղջկա ծնողների մոտ, իմ կարծիքով իր ծնողները շատ դաստիարակված ինտելիգենտ մարդիկ են։ Մի հատ տես, թե իրանք իրանց աղջկա ապագայի մասին ինչ են մտածում։ Կարող է դու ու իրանք ավելի ճիշտ լուծում գտնեք, թե չէ կնյազն ու Կարինեն կարող է այդ հարցը այդպես էլ չլուծեն։ Բայց դա էլ ված գաղափար չէ, գիտես Ֆլորա։ Ու ես դա պիտի ավելի շուտ առաջացնեմ։ Ուղղակի այստան աննորմալ վիճակից գլուխս կորցրել էի։ Հիմա արդեն հանգիստ եմ։ Ես երկու օր կգնամ, կխոսեմ Կարինեից։ Հա, անպայման գնա, Անդարան ջան։ Դե հիմա դու նստի, ես կոֆեն դնեմ։ Հլա չես դրել։ Դե ո՞րտեղից։ Ոչ։ Գրիշա, բարևձեզ։ Բարևձեզ Գրիշա։ Այո, լսել եմ, որ խորհրդարան չեք անցել։ Շնորհավորում եմ ձեզ Գրիշա։ Շատ շնորհավորում եմ ձեզ, այո։ Հիսա կարողա դու վատ ես, համ գիտես, որ չեմ անցել, համ էլ ասում ես շնորհավորում եմ, կարողա ձեռս առնում։ Ոչ Գրիշա ջան, ես ուղղակի սրտան ձեզ շնորհավորում եմ, ինչ պիտի անեիք այդ խորհրդարանում, ոչ նիստերի էիք մասնակցելու, ոչ որևէ օրենք կամ նախագիծ էիք ներկայացնելու, այդպես չէ։ Աբիդին գիտես որ նա, որ այսքան փող ու ներվեր ծախսելուց հետո ժողովուրդը գնաց մի հատ փախած ձեն տվեց։ Շատ լավ է։ Դա նշանակում է, որ մեր ժողովուրդը վերջապես հասկացավ, որ իր ապագան կառուցելու համար նրան գործից հասկացող եւ բանիմաս մարդիկ են պետք։ Իսկ դուք շարունակեք ապրել ձեր ցոփ ու շվայտ կյանքով։
Ինչ կյանքով? Ցոպ ու շվայտ, այսինքն կուշ ստամոքսով և դատար գլխով, ծտեսություն։ Ալը սրան նայի, որ քո գլուխը լիկնա, ասա ում ես պետք, նվագածը ջութակ չի այմ Մոցարտ։ Ապրես, ապրես, Զիտա ջան, ապրես, շնորհակալ եմ։ Քերի համեսը ծնունդից շուտ տուն է, կողը չի իզուր տեղը մի անհանգստացի։ Զիտա ջան, գոնե իր անկերու հետ նարայի հեռախոսի համարը չվերցրին, որ զանգեմ իմանամ երբ են գալու։ Կգա, Քերի, մի ներվայնացի, համեսը կորող պտուղը չի, հա։ Զիտա ջան, քեզ մի բան ասեմ, ճիշտ է երդվել է, որ չպիտի անդրադառնամ համեստի կորած այդ ականջողի պատմությանը, բայց քեզի ասեմ, աղջիկ ջան, ես քեզ բացարձակ չեմ մեղադրում։ Շնորհակալ եմ, որ քեզ մեղադրում, Քերի, բայց օրինակ քեզ չի տա գրչում, թե այդ ականջողը ոնց հայտնվեց իմ պայուսակի մեջ։ Չէ, Զիտա ջան, ինձ թվում է, դա թյուրիմացություն է եղել, դա իմ կարծիքն է։ Իսկ ինձ վարկածը չես ուզում իմանաս, դե որ հետո հարցեր չառաջանան քո մոտ։ Չէ, Զիտա ջան, չեմ ուզում։ Լավ չեմ ասի։ Զիտա, ակնոցը չես տեսել, Զիտա, ես աստեղ եմ դրել, մայր։ Հիմա, հիմա հաստատ որոշել ես, գնում ես Կարինես տուն։ Հա, Զիտա, գնալու։ Եթե քնյածը չի մտածում իր ապագայի մասին, քոնի ես պիտի մտածեմ։ Գնա մի հատ Կարինե ծնողների հետ, նստենք, մեծաբարի խոսենք, տեսնենք ինչ են մտածում նրանք մեր երեխեքի ապագայի մասին։ Քուրի ջան, թեզում է բան ասեմ, չկատաղես, վեր ես վարձակվես։ Կարինեի ծնողները արդեն վաղուց իրանց անելիքը որոշել են։ Շատ իզուրեր գնում ես, կարա քեզին ունիսկ տուն չթողնեն։ Ղալատ կանան չեն թողնի։ Այդ երեխեքը երկու տարուց ավելի է սիրում են իրար։ Չի կարելի մի դատարկ բանի համար խաչ քաշել այդ հարաբերությունների վրա։ Ախրաման, Կարինեի ծնողները ոչ մի բանում մեղավոր չեն։ Կնյազը իր ձեռով տարել է նշանի մատանին հետ ա տվել։ Կնյազը հետ ա տվել, ես էլ հետ կվերցնեմ այդ մատանին։ Եթե Կարինեի ծնողները ցանկանան, Կնյազն ու Կարինեն նորից միասին կլինեն։ Կարինենի տարբերություն Կնյազի, դեռևս հաշվի առնում իր ծնողների կարծիքը։ Քորի ջան, ի՞նչ ես ուզում մի հատ Կնյազի հետ խոսես։ Ես ինչքան գիտեմ, Կնյազը ընդհանրապես չի ուզում Կարինեի մասին լսել։ Գլուխը պատովն ա տալիս Կնյազը, որ չի ուզում լսի։ Կնյազը մոռացել ա, ես նրան կհիշացնեմ։ Ինչ որ շատ ես վերջերս ձեր նազրով գնացի, դրա համար է բոլորը ցենց կատաղել եք։ Լավ, ման, ոնց կուզես, փորձի, ոնց ասում են, փորձը փորձանք չի բերում։ Մենակ ձեզ մի բան եմ խնդրում, հլը Կնյազին այդ մասին ոչինչ ասեք, Զիտա, կգնամ, կգամ, ես կմտածեմ, ոնց ասեմ ու կասեմ։ Կարող էին բռնած գործից ոչ մի բան դուրս չկա։ Լավ, ման, բան չեմ ասի։ Դա քեզ էլ ա վերաբերում, Արբի։ Հեր ես ասում, դա քեզ էլ ա վերաբերում, Արբի։ Ես խաբարբզիկ եմ, ինչ եմ, հեր ես առանձին շեղվում։ Չէ, խաբարբզիկ չես, բայց մեկ էլ տեսար խելքի փչեց, ասեցիր, քեզ ինչ կա։ Լավ, ես գնացի։ Լավ, պամադարկսեմ։ Կիսուլուտ խելքը կծելա։ Հա, ապը, գլուխ տել չի վրում։ Նես մի գիշ, բայց ուզում եմ հելեն պարկեմ։ Հա, Ոյո, Կնյազ, Կնյազ ինչ եղավ։ Ես ես նորմալ եմ, լավ, պրոստը մոմենտ աշի ես դեմս եվացով։ Լավ ես եմ է, արի։ Չէ, սենց չի լնի, աման ճիշտ էր ասեմ, Կնյազին արժի հիվանդանած պարկասներ, քանի ձեռիս չի գնացե։ Բան ասիր։ Հա, չէ, բան չես է։ Հիմա ես է պիրայի փողը, որ դես պիճար եմ տամ է, եթե տնից վերցնեմ, Զիտան հաստատ մի բանք կասկացի, ես ինչ փորձանքի մեջ ընգա ես, հա։ Ինչ փողապե։ Հա, ինչ փողապե։ Ես փողրանում չտում եմ։ Ոնց փողրանում չտում եմ։ Դու նոր չասիր իրայի փողը պետք է տասմար։ Չէ, ապե, չեմ ասել, բայց մտածում էի, կարող ա՞մ մտքերիս կարդումից գնաս։ Հա, կայֆով ատեսել։ Այս դուրը քիչ եմ վրացում։ Մի ժամա դուրը ծեցում ենք։ Է, ամենակս մեր գործով ենք զբաղված, Կնյազ։ Իսկ ամոչ չենի հարցները, դուք
որտեղից եք գալիս, հա? Գնացել ենք մի բան խմելու։ Հմիկ թողես ներս գանք։ Խնդրեմ։ Բայց շատ շնորհակալություն։ Չարժի։ Ժողովուրդ չեք զգում, որ մեր տանը ինչ-որ մի բան պակաս է, ինչ-որ մի բան է, ինչի, չեք զգում։ Ինչն է պակաս, օրինակ, կնյաս։ Կռիվը, վեճը, շուտվանից մեր տանը դեպի բան չի եղել։ Դե որտե՞ղ էս ամիսը ծնունդ է գնացել, դրա համար տունը վեճ ու կռիվ չկա, պարզ չի։ Տարադի, ես զգում եմ էլի, որ օդս էս մի տեսակ թեթևացել է, մաքրվել է, չես զգում քե։ Կնյաս, հերիկա ապուշ-ապուշ դուրս տաս, եթե քեզ թվում է, որ էս ապուշ կատակները ծիծաղելի է, սխալվում ես։ Չոխակ լակոտ, ուրիշներին ձեր կարնելու փոխարեն քո սեփական կյանքը կարգավորի, դարել ես բեր ես ընտանիքի ուսերին։ Դո բերը դու ես ու քո կնիկը, ոչ թե ես։ Չա, ինչ որ լսեցիք։ Հատքա, ու դու ապուշ ես, քեզո բան ասեց։ Հե, արը որ դու չասեցի, որ ես յանեմ ես ընտանիքի բերն եմ։ Ես։ Հա։ Լիպո, Զիտա ջան, ես նման բան ասեմ։ Ես որ չեմ ասա քյարը։ Եսը չեմ լսել։ Հա, լավ, լավ։ Լավ է լսել եք, պրոստը ձեզ խուլի տեղ եք դրել։ Էշի քրակ, իսկ խուլը դու ես, ձերքից դրիվ գնացել ես, հնար լիներ մե հատ բավ շան ծեց կտայի։ Հա, լենի շանակում է։ Հատա, ոտո ապուշ չես, չես տստում ինձ համար հագիստ դստաց է։ Լիպո, ինչ է կատարվում կնյազի հետ։ Ես շատ եմ ամկանյացով է բան հասկանում։ Ես կանյազը կարող են նարկամանը դարել, ուղղակի չի ուզում ասել։ Պապի, ես նարկաման չեմ։ Է։ Ասում եմ, ես նարկաման չեմ։ Ես արդեն եկել եք Լիպո։ Հա, կնյաս, ոնց եղա, լավ ես արդեն։ Ոչինչ, ես լավ եմ։ Բայց տնեցիկի հետ ինչ-որ բան կատարում ա։ Կամ էլ որոշել են ներվել ես ուտեն։ Բա դու ես ու ես գնում, հա։ Հեջ։ Մի հատ բարեկամ ունենք, նոր տուն առել, գնում եմ տեսնեմ։ Հլը սպասի գնամ Կարինեից տուն գամ, ես քեզ հետ նոր կխոսեմ, կնյաս տղա։ Կարինեից տուն ես գնում, հա։ Բայց ո՞ն Կարինեի անունը տվեց այդ տղա։ Ես չլինի պատահական բերանից ստարծրի։ Ես Կարինեից տուն չեմ գնում։ Հա, ո՞նը ճիշտ ասա։ Ինչ անեմ, ասեմ որ գնում եմ թե չէ, հա։ Չէ, կգամ որ կասեմ, կնյազը որ մնացավ կկատաղի։ Ճիշտ եմ ասում։ Չեմ գնում, կնյաս։ Դե լավ, ես գնաց երեխեք ջան, հաջողություն։ Հա ջան։ Հետաքրքիր է, կնյազը որտեղից իմացավ, որ անթարանը գնում է Կարինեից տուն։ Ես խիշտ ուղղակի տենաս ինչ ա կատարվում, հիմա էլ ականջին ծեներ են հասնում։ Ժողովուրդ, կարաք ինձ բացատրեք ինչ ա կատարվում։ Խիեք բերանների հետ փակ խոսում։ Ինչ եք անում, կնյաս ջան։ Ասում եմ, խիեք բերանների հետ փակ ինձ հետ խոսում, հա։ Գիժ ես տրեն մաքուր։ Զիտա, խիեմ ես գիժ։ Կնյաս, ես քեզ գիժ չեմ ասել։ Բայց որ չես ասի, ես ո՞նց լսեցի։ Չէ, այս տղային հարկավոր է անհապաղ հոգեբուժարան տանել, քանի մեզ մե վնաս չի տվել։ Արա, հոգեբուժարան քեզ պետք է ուղարկենք։ Իմիջածը դեմ եք տեղ պահել ենք համար, ասա իմանաս։ Դու ապուշ ես այդ տղա։ Կնյաս, ապում է տարի հետ փոսարը բան կրել։ Ինչ որ ասել ես, դե ասա։ Չեմ էտ առանձին պտի խոսենք։ Ինչ ասիլ արա։ Հա, չէ, կնյաս ջան, ես նման բան չեմ ասել։ Չէ, ես… Դիպոս ես չի լում, բավշի ինչ հա կատանում իմ հետ։ Կատքիս միշտ ձեր եմ լսում, ձեր են ինչ խոսում են, չեմ ասկանում ինչ կատանում։ Ապե տենա կատարում, ինչ որ ես քեզ ասում եմ, հետի էտ Աբրահամ ծյոծը հետավաս դեղերից է։ Դու ոնց որ կարում ես մարդկանց մտքերը կարդաս։ Դորջ ես ասա։ Հա, բո չեմ խատում։ Չու ապե տես բան հնարավոր չի։ Այխպեր, եթե հնարավոր չի, նոր ոնց էր մեր մտքերը կարդում։ Համի լսի ինչ եմ ասում, հետ ու ասա ինչ եմ մտածում ես։ Հարապոպես թարգի հա, ես տես վանտաստիկ բաները չեմ ավատում։ Աղբեր, մենք փորձ եթե չստացվի, ուրեմ կմտածենք վանտաստիկը, ասա ինչ եմ մտածում։ Դու հիմա մտածում ես, որ տնա զոնկաճուտ քեզ ինչ մաշնակարն է, տեղական թե ֆիլմը։ Ահա դե բան ես գիտեմ մտածել։ Տեսա որ կարդացիր, ես հենց այդ եմ մտածում։ Չէ, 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 ես բան չի կարելի, չէ, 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 քեզ հետ էս դեպքեր հանդիպել ա։ Չէ, իմը չի հանդիպել, բայց գրականության մեջ կարդացել եմ։ Համ էլ քո հետ տեղի ունեցած այդ օրիններից հետո ես ամեն ինչի հավատում եմ։
Չէ, լիքոսս չի կարա շարունակվի, ես կգիջվեմ։ Այ ախպեր, բայց ես գժվում, մարդիկ ամեն ինչ կտեն, որ կարենային ուրիշի մտքերը կարդային։ Ճիշտ է, քումոտ այդ ժամանակը որ ասեն, կարող եմ 10 րոպե հետո վերանա, բայց պետք է դրանից օգտվել, դա շատ հետաքրքիր է։ Ես գոհ չեմ ուզում ուրիշի մտքերը կարդամ։ Իդիոտն եք դու ես։ Ապի կներս միամիտ եկավ մտքիս այդ բառը։ Այս ինչ շոկա, այդ բացել է դուսում։ Ջան, պրոստի գլուխը ուժեղ ցավաց, ամեն ինչ նորմալ է։ Ինչ է նորմալ, այդ ղանա է, նա ուշա գնաց ա եղել։ Չէ, ամար, դե ուղակի ուժեղ քնաբեր եմ տվել, որ քնի։ Եկեք, եկեք, դուս գանք չխանգարեմ։ Դուս ա գնաց ա։ Ամար, հա դուս ա։ Սաթենիկ, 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 արի դերս բանեմ ասում։ Ну что? Что случилось? Что случилось? Пожар, а где этот пожар? Сатаник, везде пожар. Иди, садись. Слушай, впервые в жизни обедаем батрастум бозбаш. Эд бозбаш, как спаси. Хима лесы, ты инчу нем асалюкис. Эдэ горнер экел мотос хамут. Гора? Ха. Ничерюз. Ой, господи, не надо, я сама. Դիտեք հաջորդ սերիայում։ Ախ, դուք բան չեք հասկանում, որ այդ երեխեքը երկու տարուց ավելի է սիրում են։ Հա, դե արդեն նորից սկսե, հա, ու երբ որ կգամ, կգամ, եղավ, էլ չզանգես ինձ։